Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի ներկայացուցիչները այսօր խորհրդի առաջարկները գրավոր տարբերակով ներկայացնելու են Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գրասենյակ։ Այս մասին հայտնել է խորհրդի անդամ Նժդեհ Իսկանդարյանը Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանի հետ Վրանշտաբում տեղի ունեցած քննարկման ժամանակ։ Նա նաև նշել է, որ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գրասենյակից նախապայման են ներկայացրել խորհրդին, այն է, թե պետք է հեռացվի Վրանշտաբը, այլապես նախօրոք խոստացված 40 հազար դրամական սոցիալական աջակցությունը, որ պիտի տրվեր ևս 2 ամիս, չի տրամադրվելու։ Փոխվարչապետի գրասենյակից պատրաստակամություն են հայտնել տրամադրել գրասենյակ, միայն թե ապամոնտաժվի Վրանշտաբը։ Ինչու է իշխանությունը վախեցած Վրանշտաբից, խորհրդի անդամների համար մնում է անհասկանալի։ Հիշեցնենք, որ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի և Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի համատեղ քննարկմամբ որոշվել էր ևս 2 ամիս բռնի տեղահանված արցախցիներին հատկացնել սոցիալական աջակցություն 40 հազար դրամի չափով, նախորդ 40 պլյուս 10 հազար դրամի փոխարեն։ Տեղեկացնենք, որ դրա գրավոր առաջարկները փոխվարչապետի գրասենյակում։